ինժեներական ստորաբաժանումների ստեղծման պատմություն թվագրվում է դեռևս հռոմեական կայսրության ժամանակաշրջանին։ Հենց այս ընթացքում դրանք կառուցվածք ստացան և սկսեցին գործել որպես առանձին միավոր։ Խոշորագույն կայսրության մեծաթիվ բանակի առջև դրված պանջները բազմազան էին։ Հռոմեական լեգիոնները պատերազմ էին արևելքում, արևմուտքում, հարավում ու հյուսիսում։ Ուստի առաջինը, ինչ անհրաժեշտ էր մեծաթիվ ստորաբաժանումներին, մոբիլությունն էր, իսկ դրա գլխավոր գրավականը հաղորդակցության ուղիների առկայությունն էր՝ ճանապարհներ, գետնանցումներ, կամուրջներ, նավեր և այլն։ Սրան զուգահեռ հռոմեական բանակը հաճախ մարտեր բռնում ամրացված հենակետերում պաշտպանվող հակառակորդի հետ, և պատահական չէ, որ հին Հռոմ մարը կազմակերպեց պաշարողական սարքավորումների կառուցումը։ Ինժեներական ստորաբաժանումները փայլեցին այստեղ ևս, ուսումնասիրելով թե ռազմական գործի իրենց հասանելի փորձը, թե արդիականացնելով հունական ավանդույթներն ու ժառանգությունը։ Կապված թե սպառազինության զարգացման, թե նորանոր զինատեսակների հետ, արդեն արդյունավետ կարիքը առաջանում, որպեսզի ավելի կատարելագործվեն առաջինական կառույցները, թե կրակի վարման արդյունավետությունը բարձրացնելու և թե անձնակազմի պաշտպանվածությունը բարձրացնելու նպատակով։ Հռոմեական ժառանգության հաջորդ բաղադրիչը դարձան ամբրաշինական կառույցները։ Կայսրության ընդլայնման զուգահեռ անհրաժեշտություն էր ծագում կառուցել պաշտպանական գծեր։ Ինժեներական ստորաբաժանումների կառուցապատումները սկսվեցին դեռևս մեր թվարկության առաջին դարի սկզբնային՝ Տիբերիոս Կայսեր ժամանակ։ Հետագայում այս ստորաբաժանումները պատերազմների հետ զուգահեռ անցան իրենց զարգացման ճանապարհով, իսկ պայթուցիկի հայտնաբերումից հետո կանգնեցին նոր մարտահրավերների առաջ, նրանց առջև դրվեցին նոր խնդիրներ և նոր նպատակներ։ Թե արևմտյան և թե արևելյան քաղաքակրթությունները ունեցան ռազմական գործի իրենց բնորոշ էվոլյուցիան, սակայն երկու դեպքում էլ առանցքային ինժեներական զորքերի անգնահատելի դերն էր ռազմական դիմակայությունների ժամանակ։ Յուրաքանչյուրը, ով անտեսում էր այն, դատապարտված էր պարտության։ Սակայն ինժեներական գործի վերաբերյալ պատկերացումներն ու նշանակությունը կտրուկ փոխվեցին առաջին աշխարհամարտի օրերին։ Հսկայածավալ դիրքային պատերազմը հանգեցրեց ինժեներական ստորաբաժանումների առջև դրված խնդիրների առավել բարձրացմանը։ Բազմաթիվ պատերազմի փորձեր կան, երբ որ ճիշտ օգտագործելով տեղանքը և ինժեներական արգելափակոցները հարձակումը կասեցվել է, դանդաղացվել է, և հիմնականում ինժեներական արգելափակոցների վրա կրել են մեծ կորուստներ, ինչը նաև թույլ է տվել մեր արվածող խմբավորումների կողմից հակառակորդի խոցումը ավելի հեշտ իրականացնել։ Առանձնակի դեր ունեցան ինժեներները հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Միայն Կուրսկի աղեղում փորվել էր 8 կիլոմետր ձգվածությամբ խրամատային գիծ, նորոգվել և կառուցվել էին ավելի քան 250 կամուրջ և 3000 կիլոմետր ճանապարհ։ Այդ օրերին ականապատումը հասել էր ռեկորդային ցուցանիշի, մասնավորապես կենտրոնական ճակատում 300 կիլոմետր տարածության վրա տեղադրվել էր ավելի քան 230 000 հակատանկային, 162 000 հակահետևակային և 146 թիրախայնականներ, և սա միայն Կուրսկի աղեղում և ընդամենը ապրիլից հուլիս ընկած ժամանակահատվածում։ Ինչպես արևմուտքում գերմանական ինժեներների դաշնակիցների բանակների համար, այնպես էլ արևելքում խորհրդային ստորաբաժանումները վերմախտի համար դարձան իսկական գլխացավանք։ Անտեսանելի մահ հետապնդում էր հակառակորդին ամենուր, լքվածներից մինչև գյուղական ճանապարհներ ու երկաթուղի։ Ականների և պայթուցիկ դակարդների կիրառման արդյունքում հակառակորդի կորուստները հսկայական էին։ Ինժեներների գործողությունների ազդեցությունը հսկայական էր նաև հակառակորդի ստորաբաժանումների բարեհոգեբանական վիճակի վրա։ Մեկականի պայթյունը հաճախ կոտրում է զորքերի հարձակման թափը կամ նույնիսկ կատվածը արանում։ Երկրորդ աշխարհամարտ առանձնացավ հնարքների բազմազանությամբ և ինժեներական հնարամիտ թակարդներով։ Այսպես, գերմանացի սակրավորները, հաշվի առնելով բրիտանացիների կարկասերությունը, նույնիսկ մարուկների հանդեպ, իրենց լեկած տներում, թեք կախված նկարների ետևում, ականներ էին թաքցնում, նկարն ուղղելուն պես որտում էր պայթյունը։ Ինժեներական ստորաբաժանումները մեծ դեր խաղացին նաև Արցախ-ադրբեջանական հակամարտության օրին։ Հաճախ հենց ռազմական ինժեներների հիմնուտ գործողությունների շնորհիվ էր հնարավոր դառնում կասեցնել կամ դանդաղեցնել հակառակորդի մեխանիզացված ստորաբաժանումների առաջխաղացումը։ Մենք կարողացինք խելացի օգտագործել տեղանքը համատեղել մեր ականապատյունային արգելափակոցների հետ, որը ստիպում էր հակառակորդին հիմնականում շարժվել մեր ականապատյունային մեր տեղադրված արգելափակոցների ուղղությամբ։ Այդ իսկ պատճառով հակառակորդը մեծ կորուստներ էր ունենում։ Առաջամարտիկներն այս ստորաբաժանումներում բուհերի զինվորական ամբիոնների ու կնդիր շրջանավարտներն էին և նախկին խորհրդային բանակի հայազգի սպաները։ Հենց նրանց էր վերապահված ապագա ինժեներական վարչության կայացնելու առաքելությունը։ Քրտնաջան աշխատանքի արդյունքները երկար սպասել չտվեցին։ 1993 թվականի սեպտեմբերի 8-ից սեպտեմբերի 3-ից 10 ընկած ժամանակահատվածում հակառակորդը մեր տեղադրած ականապատյունային արգելափակոցների վրա ունեցավ մեծ կորուստներ,
մոտ 14 միավոր զրահած տեխնիկա պահպանեցին մեր ականապատյունային արգելափակոցներով, ինչպես նաև կենթանի ուժի կորիստներով։ Զինադադարից հետո ինժեներական զորքերի աշխատանքը չնվազեց։ Անհրաժեշտ էր վերակառուցել իսկ շատ վայրերում ստեղծել դիրքային պաշտպանության ենթակառուցվածքային համակարգ։ Արդեն կարիքար պաշտպանական բնակեցերի համբարձման խնդիրը, քանի որ մենք արդեն անցել ենք պաշտպանության, բնականաբար պետք է նախկինում փորձած դիրքերը զարգացվեն։ Եվ այդ իսկ պատճառով տեղ ունեցան մեծածավալ ինժեներական աշխատանքներ, թե ականապատյունային արգելափակոցների, թե անհրաշինական կառույցների, տեղադրվեցին արդեն երկար բետոնյա կոնստրուկցիաներ, որը ապահովում էր անձնակազմի կենսունակությունը։ Ուզում եմ նշեմ, որ մոտավորապես ամբողջ Հայաստանի տարածքում 900 000 մետր քառակուսի տարածք կարողանա զերծվել, ինչը նաև հնարավորություն է տվել խաղաղ բնակչությանը արտերի մշակման, հողատարածքների մշակման։ Հաջորդիվ լուծում էր նոր կադրերի և սակրավորային ստորաբաժանումների հերթափոխի պատրաստման խնդիրը։ Կազմավորվեց ինժեներական ամբիոնը, ռուերում մշակվեց համապատասխանությունական ծրագիր։ Ռազմական համալսարանում պատրաստում ենք մասնագետներ, ինչպես նաև մեր մասնագետները պատրաստում են նաև արտերկրում։ Նոր կադրերը, ովքեր ավարտելուց հետո նշանակում են զինված ուժերում որպես դասագիր անվանատարներ, իրենց արդարացնում են ու շատ արագ ընդունում են հիմնի մեջ և նորմալ կարողանում են կատարել իրենց ծառայության պարտականությունները։ Զորքերի արդիականացումը շարունակվում է ամեն օր։ Պատերազմի այս ճակատի հաղթանակների մասին քիչ է խոսվում, նորամուծությունները չեն հանրայնացվում, սակայն ինչպես իրենք ինժեներներն են ասում, մեծագույն խրախուսանքը և հաղթանակը սեփական զինվորի և քաղաքացու անվտանգությունն է։ Ինժեներական զորքերը ունեցել են շատ մեծ ձեռքբերումներ, հատկապես վերջին 1 տարվա 2 տարվա ընթացքում ձեռք են բերել շատ մեծ ծավալի ինժեներական տեխնիկաներ, սպառազինություն, ինչպես նաև հայրենական արտադրության։ Ծրագիրը շարունակական է և մոտ ապագայում արդեն ինժեներական զորքերը ամբողջությամբ համալրված կլինեն նոր ինժեներական սպառազինության միջոցներով։ Այս ստորաբաժանումների համար պատերազմը չի ավարտվել անգամ հարաբերական խաղաղության պայմաններում։ Մեր օրերում ըստ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կատարված ուսումնասիրությունների Հայաստանի Հանրապետության տարածքում չհայտնաբերված ականների թիվը շուրջ 90,000 է։ Սահմանամերձ 60 համայնքների 100-ից ավելի հողակտորներ համարվում են կյանքի համար վտանգավոր։ Յուրաքանչյուր օր և ժամ այս ստորաբաժանումները կատարում են բազմատեսակ գործողություններ, ինչպես Հանրապետության տարածքում, այնպես էլ նա սահմաններից դուրս։ Միշտ հավատարիմ սեփական կարգախոսին, գործել առանց սխալվելու իրավունքի։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղությունը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմի։